Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն կրկին զգուշացնում է հայրենակիցներին 2020 երկրի համար բավական բարդ տարի է լինելու այս մասին Լուկաշենկոն հայտարարեց երեքշաբթի օրը Մինսկի ուղղափառ եկեղեցիներից մեկում կազմակերպված Սուրբ Ծննդյան պատարագից անմիջապես հետո Տարին ինչ-որ մեկի համար ծանր է լինելու, ինչ-որ մեկի համար ոչ այնքան, բայց այն հաստատ բարդ է լինելու։ Մենք պետք է լուրջ ջանքեր գործադրենք, որպեսզի այս տարվա ընթացքում կարողանանք արժանապատիվ կեցվածք պահպանել, որպեսզի կարողանանք պահպանել մեր երկիրը և մեր անկախությունը, հայտարարում էր Լուկաշենկոն։ Նոր 2020 թվականը Բելարուսի համար իրոք դժվարություններով է մեկնարկել։ Հետագա ինտեգրման շուրջ բանակցությունների մի քանի անպտուղ փուլերից հետո տարվա առաջին իսկ ժամերին ռուսական կողմը ամբողջությամբ դադարեցրեց նավթի մատակարարումները Բելարուսի տարածք։ Մինսկը և Մոսկվան դեկտեմբերի վերջին օրերին այդպես էլ չկարողացան ռուսական նավթի 2020 թվականի մատակարարումների շուրջ նոր համաձայնության գալ։ Բելարուսի իշխանություններն ակնկալում էին, որ Մոսկվան կշարունակի էներգակիրները մատակարարել զգալի զեղչով ռուսական կողմը պատրաստակամություն է հայտնում դրանք վաճառել բացառապես շուկայական գնով։ Բարդություններ կան նաև ռուսական գազի մատակարարման և դրա Բելարուսի տարածքով դեպի Եվրոպա տարածման հարցում։ Հունվարի 6-ին հայտնի դարձավ, որ Բելարուսի կառավարությունը և կենտրոնական բանկը պատրաստվում են միակողմանիորեն փոփոխությունների ենթարկել Ռուսաստանի հետ կնքված միջկառավարական պայմանագիրը գազի համար վճարումների ընթացքում հրաժարվելով ամերիկյան դոլարից։ Գազպրոմ ընկերությունը, սակայն, Բելարուսին ռուսական ռուբլով գազ վաճառելու հեռանկարն ակնհայտորեն չի ոգևորում։ Ստեղծված ճգնաժամի ֆոնին Լուկաշենկոն չի բացառում, որ այն բարդությունները, որոնց ժամանակին բախվել էր Բելարուսը, առաջիկա ամիսներին կարող են և կրկնվել։ Դրանց բացասական հետևանքները նվազագույնի հասցնելու համար Լուկաշենկոն երկրի քաղաքացիներին նախընտրական այս տարում միասնության կոչ է անում։ Մենք և շրջափակման մեջ ենք եղել և մեկուսացման մեր դեմ նաև պատժամիջոցներ են կիրառվել, բայց մենք Ռուսաստանը չենք, ոչ էլ որևէ խոշոր պետություն կամ էլ Եվրամիությունը։ Մենք լուրջ խնդիրներ ենք ունեցել այդ ամենի պատճառով, սակայն կարողացել ենք կանգուն մնալ բացառապես մեր միասնության շնորհիվ, հայտարարում էր Լուկաշենկոն։